Վանաձորի համայնք հապետարանի սպորտի և երիտասարդության հարցերի բաժինը կազմակերպել էր Վանաձոր համայնքի սեղանի թենիսի բաց առաջնություն, որին մասնակցում էին մի քանի տասնյակ մարզիկներ Վանաձորից և այլ քաղաքներից։ Մրցաշարը շատ լավ ընթացք ունեցավ և շատ բարեհաջող ավարտ, մասնակցում էին 60-ից ավել մարզիկ մարզուհիներ։ Առաջնությունը բաց էր, քաղաքի առաջնությունը, մասնակցում էին նաև Դիլիջանի և Ստեփանավանի թիմերը։ Շատ լավ մրցակցություն էր, արդար մրցակցություն էր, հաղթողներին ևս մեկ անգամ շնորհավորում են հաղթող ճանաչվելու համար։ Առաջիկայում տեղի կունենա սեղանի թենիսի Հայաստանի առաջնություն, որի մասնակցության համար էլ համար պայքարում էին մարզիկները։ Իհայտ եկան հաղթողները համար պայքարում, ովքեր հետագայում կմասնակցեն Հայաստանի առաջնությանը, որից հետո կմասնակցեն նաև Հայաստանից դուրս բաց առաջնություններում և աշխարհ և Եվրոպայի առաջնություններում։ Վանաձորում մեծ հույս ունեմ, որ սեղանի թենիսի Հայաստանի առաջնությունից մեր մարզիկները կվերադառնան հաղթանակով և այս հաղթանակները կլինեն շարունակական։ Առաջնության հաղթողներից Նիկան արդեն 2 տարի է ինչ զբաղվում է սեղանի թենիսով և հեռուն գնացող նպատակներ ու երազանքներ ունի։ Այսօրվա մրցումներին ես գրավեցի առաջին տեղը, անհատական և զուգահեռ էր, հակառակորդներիս կմաղթեմ, որ ավելի կարելի ասել ոգևորված լինեն, չներեմ, որ պարտվեն, դեռ շատ տարիներ կա, որ իրենք պետք է գտեն հրավեն։ Հետագայում ցանկանում եմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Այս տարի Հայաստանի խաղերն է, որտեղ ցանկանում եմ գրավել առաջին տեղը ու հուսամ ինձ ոտ կստացվի։ Թե առաջնությունից, թե իրենց մրցելույթներից մարզիկները գոհ էին և այս առաջնությունը համարում են խթան իրենց պայքարի համար։ Մրցումները անցավ շատ բարձր մակարդակի վրա, ևս մի մոտիվացիա էր ավելի լավ պայքարելու, իր լավ ճանաչելու համար։ Մրցումներն անցավ շատ բարձր մակարդակի վրա, բոլորը շատ լավ խաղացինք, բոլորին մաղթում եմ լավ մրցելույթներ, հաղթանակ, արդար մրցակցություն։ Այս առաջնությունը ևս մեկ հնարավորություն է չափելու և գնահատելու սեփական ուժերը ու հետագա առաջնություններին բարեհաջող ներկայանալու համար։ Աշխեն Սուքիասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։